Եվ կանք վերջից, երեք ազգային ժողովում Արտգորս նախարար Արարատ Միրզոյանը հայտարարում է, որ արտաքին գործերի առաջնահերթությունը չէ հայոց ցեղասպանության ճանաչումը, բայց տեքստով այս մարդիկ այլևս ուրանում են ցեղասպանության ճանաչման հարցը։ Դուք լավագույնս գիտեք, թե այս հարցը ինչ ձևով է բարձրաձայնվել միջազգային հարթակներում և ինչ աշխատանք է տարվել ցեղասպանության ճանաչման նպատակով։ Դրանից հետո նախարարը էկոնոմիկայի ևս հաստատում է, որ այո, ցեղասպանության ճանաչման հարցը չպետք է լինի առաջնահերթություն, տնտեսությունն է առաջնահերթություն, իբր տնտեսությունը թողել են։ Խնդրեմ այս հարցից սկսենք ձեր գնահատականը։ Ու մենք հերթական անգամ ֆիքսում ենք, որ բոլոր կանխատեսումները հերթով իրականանում են։ Մենք տեսնում ենք, որ թուրք-ադրբեջանական կողմի պահանջները հերթով կատարվում են։ Եթե հիշում եք, Թուրքիայի պահանջներից մեկն էր ցեղասպանության հարցը փակել և հանել օրակարգից, և մենք ականատեսենք այն բանին, ինչի մասին մեզ ասում էին, որ դա հնարավոր բան չի։ Ծիծաղելին է, որ դրա մասին խոսում է կենդանի, որը ունի պատմական կրթություն։ Հայաստանի Հանրապետության ԱԳ նախարարը ավարտել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը, այսինքն մի մարդ, որը հայոց ցեղասպանության մասին մեզնից ավելի շատ պետք է իմանա և հայոց ցեղասպանության գինը, արժեքը և հետևանքները մեզանից ավելի շատ պետք է գիտակցեր։ Եթե չեմ սխալվում, նա նաև ցեղասպանության ինստիտուտում է աշխատել, եթե չեմ սխալվում։ Առավել ևս։ Այսինքն ստեղ պետք է հարցը մի քիչ բան անել, լիվենլայնել, որ ին վերաբերմունք է հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին տարիներ շարունակ էապես տարբերվել է այն պատկերից, որը մենք ունեցել ենք, որտեղ այդ հարցը կարելի էր ավելի գրագետ օգտագործել և առաջ տանել, հա, դե ամեն դեպքում մենք ունենք այն, ինչ մենք ունենք, բայց պետք է հասկանանք, որ հայոց ցեղասպանությունը հայ ժողովրդի գիտակցության, ինքնագիտակցության, ազգային ինքնագիտակցության և ազգային կողմնորոշման կարևորագույն մեխերից մեկն է, սյուներից մեկն է։ Հիմա սրանք այդ իրանց խմբակով այդ սյուներից մեկը հանում են։ Ստեղ մի բան կարող եմ ընդհանրապես ասեմ, որ դա իհարկե անիմաստ է, ընդհանրապես իզուր տեղը, մուֆթա տեղը վիզ են ծռում թուրքերի առջև, որովհետև հայոց ցեղասպանության ճանաչումը մեկը չի կանգնել։ Հիմա դա Արարատ Միրզոյանը չի, Արարատ Միրզոյանը Կաշեի Բիսմերտնին չի, կամ Նիկոլ Փաշինյանը կարող է բաննա Կաշեի Բիսմերտնին, սաղ կյանք չեք լինի, շուտ թե ուշ սատկելու եք, չէ, շուտ թե ուշ գնալու եք, չէ, հաջորդ իշխանությունները գալու են, և այդ հարցը էլի վերադառնալու է օրակարգ։ Դա մեկ։ Այսինքն պետք է անել քայլեր, որոնք ընդամենը ապագայում մեզ լրացուցիչ ծախսերի և գործողությունների առաջ են կանգնացնելու, բայց այնքան տուբո եք, որ դուք դա չեք հասկանում։ Ինչև է, երկրորդը հայ ժողովուրդ և Հայաստանի Հանրապետություն դա միքիչ տարբեր հասկացություններ են, որտև հայ ժողովուրդը միքիչ ավելի լայն հասկացություն է, և եթե Թուրքիան կարողանում է այս քայլող ոչնչությունների խմբակի վրա ազդի և թելադրի իր կամքը, ապա մենք ունենք հսկայական սփյուռք, որի վրա Թուրքիայի կամքը չի ազդում և Թուրքիան չի կարող թելադրել սփյուռքին իրենց իրավունքներին պահանջատեր լինելու հարցում։ Այսինքն Թուրքիան մեկա վճարելու է ցեղասպանություն գործելու համար, բայց մենք պետք է հասկանանք, որ գործելու ենք առանց գործող իշխանությունների աջակցության, և պետք է նոր ստրատեգիա մշակվի, ոնց է դա արվելու այլընտրանքային ճանապարհներով, բայց այնուամենայնիվ Թուրքիան պետք է պատասխան տա։ Ու Արարատ Միրզոյանը ասել է, դա պատմաբանների և
դա պատմաբանների քննարկման առարկա, դա Էրդողանի խոսքերն է, որ նա այս վերջ 10 տարին ամեն առիթով եւ առանց առիթ կրկնում է։ Այսինքն սրանք այնքան անուղեղ են, որ իրենց սեփական կարծիքը չեն կարողանում ձևավորեն հարցի շուրջ, թղթի վրա գրել, ասել են Աղրդաղ Մրզոյան, կեթաս բան կանես, այս թղթից կկարդաս, ուղեղ չունես, այդքան։ Ինչ վերաբերվում է Պապոյանին, ապա Պապոյանը որպես երևույթ հայ տնտեսությունը շատ կարևոր է պետության գոյության համար, բայց հասկանում եք, չէ՞, որ Պապոյանի պես տհասի կառավարված տնտեսությունը չի կարող զարգանալ, կապ չունի դու ցեղասպանության գաղափարից հրաժարվում ես, թե չես հրաժարվում, մեկը մյուսի հետ բացարձակապես ոչ մի կապ չունի, որտեղ Պապոյանը ինչ եկել է տնտեսությունը ոչ միայն չի զարգանում, է թողեք մի կողմ, ինքը եղածն էլ քանդել, այսինքն Քերոբյանը ինչ որ կարողացել էր գոնե չեր հասցրել քանդել, Պապոյանը բերեց հասցրեց բանի ֆունդամենտին, ոմա պարզվում է, որ տնտեսության զարգացմանը խանգարում է բանը, հայոց ցեղասպանության հարցը, խանգարում են ցույցերը, ասում է Երևանում ցույցեր էին, դրա համար ռուս տուրիստները չեկան, բարի լույս, արշա լույս, 18-ին նույն դուք ձեր կուտոկով ասում եք Երևանում ցույցեր են, դրա համար Ռուսաստանի տուրիստները եկել թափել են տենան, ինչ բան է խոսքի ազատությունը, հատ կարողանում եք համադրել, իսկ ռուս տուրիստները չեն գալիս, որովհետև դուք ձեր պետության տնտեսությունը քանդել եք, ավիաընկերությունները տո աշխատում են, տո չեն աշխատում, մարդկանց տոմսերը ծախում են, հետո ոչ թռցնում են, ոչ փող են վերադարձում, պարզվում է ցույցերն են մեղավոր, ամբողջ ամառ ցույց չի եղել, ուր են տուրիստները, տնգեր, նու ես կարող եմ ասել ընդամենը մի բան, որ Պապոյանի արդար ձեռքով հիմա փակվում են բոլոր պետական ծրագրերը, այն ծրագրերը, որոնք պետական ֆինանսավորման կարիք ունեին, Պապան դրել է, սա փակել է, պետությունը այլևս չի ֆինանսավորում ոչ մի ոլորտ, բացի, եթե չեմ սխալվում, IT-ից ու էլի ինչ-որ մի ոլորտից, որտեղ դրա համար առանձին փող է հատկացվել բյուջեից, այսինքն եթե կոնման տգետը պտի զբաղվի տնտեսությունով, բնական է, որ մենք ունենալու ենք այն, ինչ որ մենք ունենք։ Տիկին ադմեկյան, այսինքն իրենք շատ հստակ նույն Արարատ Մրզոյաններ, բաց տեքստով իրենք այստեղից Թուրքիայի պահանջը, Թուրքիայի Էրդողանի լեզվամտածողության, իրենք հայտարարում են, ասում են, որովհետև իրենք նույն ազգային ժողովում, նույն Արարատ Մրզոյանը ասում է, որ Թուրքիան իր գործում ներդրում ունի հայ-ադրբեջանական հարաբերությունների հաստատման հետ կապված, խոսում է այն մասին, որ իրենք օր առաջ պատրաստ են այդ ուղիների ապաշրջափակմանը, մի քանի մանը մունը հարցեր է երևի մնացել այս խաղաղության պայմանագրի ստորագրելու։ Սուտ ասում, որովհետև մի պարզ պատճառով ճանապարհները բացվելու են բոլորի համար, բացի Հայաստանից, Հայաստանի տարածքով անցնելու են ճանապարհներ, որով Հայաստանը, Հայաստանի քաղաքացիները, Հայաստանի բիզնեսը իրավունք չի ունենալու օգտվել։ Այսինքն իրանք մի մաս ասում են, որ ճանապարհներ է բացվելու, բայց ոչ մեկ ձեզ չի ասում, որ դուք իրավունք չեք ունենալ այդ ճանապարհներով օգտվեք, որտեղ ձեր համար չի այդ ճանապարհները, Թուրքիան եւ Ադրբեջանը տանում են Հայաստանի Հանրապետության լուծարմանը, հասկանում եք, իրանց պետք չի, որ դուք զարգանաք, պետք չի, որ դուք բիզնեսներ ունենաք, պետք չի, որ դուք տնտեսություն ունենաք, պետք չի, որ դուք բանակ ունենաք, սահմաններ ունենաք, սահմանադրություն ունենաք, իրանց պետք է, որ դուք չլինեք, ու քայլ առ քայլ, կաթիլ առ կաթիլ մեզ բերում են այդ լուծարման գաղափարին։